Քանի օրը կպահեք ձեզ շատ բնական, կաշխատեք ձուլվել տեղացիների մեջ։ Քրոջդ տղայի անունը ի՞նչ է։ Չուանլի։ Բարև ձեզ։ 100 տարի է չէինք տեսնվել, ավելի ճիշտ 25։ Իհարկե, շատ բան է փոխվել մեր լեգենդար բակում։ Բնակիչներից ոմանք լքել են բակը եւ մշտական բնակություն հաստատել արտասահմաններում եւ Նորքի մասիվներում։ Բայց մեր բակը չի դատարկվել, այլ լցվել է նոր մարդկանցով, բարբառներով, բարքերով եւ սպասելիքներով։ Ինչպես դժվար չէ կռահել առաջին հայացքից, Չուանլին չինացի երիտասարդ է, ով սովորում է Երևանի ճարտարագիտական համալսարանում եւ այնքան է ինտեգրվել պոլիտեխնիկի ուսանողական կյանքին, որ սննդվում է բացառապես պոնչիկանոցում։ Քեռուն չհաշված մի հրաշք անձնավորություն։